Buongiorno, te carricciano, bene. Bene, ma si il microfono. Գործեր։ Դե մասը։ Չէ, ես չեմ նկարում, տելևիզոր անջատի։ Խնդրեմ, ինձ հետ ամեն ինչ էլ գրված այդ կառուցապատողի։ Վիդեք։ Վիդեք սպեցիալ։ Անջատեն։ Էս իրական աշխատող եք, թե ձեր տարածքն է։ Ես լավ չհասկացա։ Սա իմ տարածքն է։ Ուհ։ Վсё, ես պետական աշխատող եմ։ Էդի կապ ունի։ Ինչա, ինչա նախատեսում կառուցել։ Կամ բնակիչների հետ խոսել եք, ինչպես է թույլ տվում։ Կանչատեք մի վարկյան։ Ո՞նց է ո՞նը։ Ձեր դեմ ասում, միան կանչատեք, խնդրեմ։ Հասկանում եմ, ես էլ էստեղի բնակիչներից եմ եղել, կանչատեք։ Ասեք, ի՞նչ է, ի՞նչ եք անելու այս տարածքում։ Ես արգելում եմ, որ ես քանդվի։ Հասկացա։ Արքելու ինքն է քանդվում։ Այս ապօրինի է քանդվում, ես արքելում եմ որ քանդվի։ Դուք Աննա Ամիրբեկովան։ Չէ, ես Աննա Ամիրբեկովան չեմ։ Այս իմ տարածքն է, բանը անջատեք, էլի մի հատ խնդրում եմ։ Լավ, չէ, անջատացա։ Հիմա բայց որ հիմա դու գնում ես։ Վсё, տեսնում ես։ Այս իմ տարածքն է, դա սխալա։ Չէ, այս ծուրիմացությունն է եղել։ Այս ծուրիմացությունն է։ Ծուրիմացությունն է։ Ազիջան, ժուրնալիստները հասկանում են, որ շատ լավ մարդիկ եք, այս սխալա, թուրիմացություն է եղել։ Դուք նոր եք իմացել։ Հա, այս իմ հողատարածքնա չի բան արվելու, վсё, անջատեք։ Ձեր թուլացությունը եկելն ո՞վ է եկել։ Ես չգիտեմ, անջատեք։ Ձեր անձնական ասել։ Ազիջան, այս իմ տարածքնա, ես այդտեղ չեմ թողնում, որ ծառը կանգնի, վсё։ Նորի մարսակ որ սխալ։ Ես եկել եմ, հա, բնակիչ։ Ես առաջի հարկի բնակիչ։ Իրանք օգնանում է չի ան։ Ես արդեն մնացել եմ դրա հարցը կարթում։ Ես իր տարածքը ես չեմ գնում, ես իրա բնակիչ։ Ես իր նա ես գնացել եմ դրա բնակիչը։ Ո՞վ է կարթում։ Ո՞ր արել է դա։ Հաստատ ո՞ր արել է դիշակը։ Ես չեմ ամ, եպ են քանդել, ես էր առավոտն են քանդել։ Ինչպես է վերաբերում։ Երկու են ուզում վերացնեն ամեն ինչը, չեն թողում, որ մարդիկ շունչ քաշեն, պետք է անպայման տուն սարկեն։ Ինչ են փորձում։ Ես ի՞նչ գիտեմ, ինչ են սարկում։ Ում են ասում, ում են հարևանու տարածքն է, հա։ Էս հարևանու տարածքը որն է, ես իրեն հերոսի հուշարձանը։ Բերեմ են ամեն ինչը փակեն, ամեն ինչը վերացնեն, չթողեն որ մեն։ Միշայի, ոժդի հուշարձանն է դա։ Դե չձեր չեն տալի, կամաս կամաս գալիս են, էլի այնի սարկին ձեր չեն տալի, այսի սարկին ձեր չեն տալի, բանել գալու են ըստե։ Մենք քանդած որ պետք է սարկենք, քանդելնելով պետք է սարկենք։ Ինչ որ լինի, որ անջատեք, խնդրում եմ ձեզ։ Մի հատ անջատեք, ես ձեզ մանրամասը կասեմ, անջատեք։ Ես հասկանում եմ, այս ամեն ինչը անջատեք, խնդրում եմ ձեզ, մի հատ անջատեք։ Անջատեք, այս որ դադարեցվելա։ Անջատեք, հա, խնդրում եմ ձեզ, դուք քրոջ պես, մի հատ կդնի անջատեք։ Դե անջատեք, լրիվ անջատեք։ Ես բնակիչները ինձ են հանձնել։ Անջատեք։ Բայց ինչի համար, ինչի՞ չեք ուզում ցույց տան, որ Այդ հավատար, պետք չէ ցույց տան, չի քանդվելու, ծառանի քանդվելու, խիտ մեր, ասենք ինչպես է վերաբերում ես հրավիճակին ընդհանրապես։ Ես ընդհանրապես բարբարոսություն է, ես մարդու առարկ չի, մարդկային վերաբերմունք չի, մարդիկ տայներով ծառ են,
Փաստա թուղթը ամեն մեկը գրա փաստա թուղթ բերի։ Քաղաքապետը շատ գիտեմ, քաղաքապետն է։ Դրեթե նրա ինչ որ աշխատողներից մեկը։ Քաղաքապետը քաղաքապետը կապ չունի, ստեղ անջատեք, ինչ եք հիմա ին բանն է դուք։ Ժողովի ջան, անջատեք, չի կա սխալ ինֆորմացիա, պետք չի որտալ։ Կլինի որ անջատեք։ Ճիշտ ինֆորմացիա։ Որովհետև հիմա սխալ բաներ է խոսում ինքը։ Մի հատ անջատ։ Ես կլինի որ անջատ։ Անջատեք ասում եմ ես։ Հիմա էլ ուղարկել են իրան, որ գա անջատի։ Ինչ չեն ուղարկել որ գա։ Ինչի, ինչի, ինչի ձեռակալ։ Շահագրգռված է ախր որ բանը։ Բայց ինչի են ժողովրդի սա։ Կարող է քաղաքապետը ձեզ նեղացնի։ Անջատ էս եթերը որ գնաց ավելի կատ բանն է։ Անջատ։ Ինչի քաղաքապետը չեն վախենում։ Ես քաղաքապետից չեմ վախենում։ Բան չի չնկարվի։ Մի քաղաքապետը, քաղաքապետը գիտի՞ մեր շենքի վիճակի մասին։ Չգիտեն դրա համար հիմա դուք սա, թե՞ կան։ Ինչի՞ դեր չեն։ 12-ից բեր մենք մեր շենքի տակի ջրերը ցույց ենք տալի, ասում եմ։ Էր քո ծաղիկու բանկա, խոտկա երեք փոքե գնել չորացրեք։ Ինչո՞ շահադիտական բան ունի ինքը երևի։ Նկարի դնեցտան, որ ինչ քինքը։ Այո։